Տիգրան Ուրիխանյան Հարգարժան բարեկամներ Երեք կես գիշերից մարդկանց արգելվելը առանց կենսական կարևորության նշանակության պատճառի տնից դուրս գալ Էս ֆորս մաժոր չի, հա Էս վարկերի թեման ամենամեծ ֆինանսական տագնապ առաջացնող թեմաներից մեկն է հասարակության մեջ։ Եվ դա հաշվի առնելով ես առավոտյան, դեռ առավոտյան շրջանառության մեջ եմ դրել նախագիծ, որը փոփոխություն է նախատեսում, լրացում է նախատեսում։ Արտակարգ դերության մասին օրենքում և քաղաքացիական օրենսգրքում որպեսի օրենքի ուժով կարգավորվի վարկային արձակուրդ տրամադրելու հարցը արտակարգ իրավիճակից բխող արտակարգ դրություն հայտարարելու ժամանակահատվածում այո ֆորս մաժորային եւ բազմաթիվ այլ նմանատիպ դրան հավասարեցված պայմաններում սա լրջագույն խնդիր է որը պիտի քննարկվի կառավարությունը կարծում եմ ունի եւ սա ես հարց չեմ տալիս հիմա մենք բարձրաձայնում ենք խնդիրներ որպեսի Անկախ նրանից դուք ուսումնասիրում եք ձեր ուշադրության կենտրոնում է թե չէ, մենք էլ մեր հերթին բևեռենք դրա վրա ուշադրություն, որպեսզի ավելի շատ լինի քննարկումը եւ լուծումներ որոնելու տարբերակները ավելի շատ լինեն։ Ես առաջարկում եմ, որպեսզի կառավարությունը այս նախագիծը միջև շրջանառության մեջ մտնի, միջև ընթացակարգերով անցնի, բանանի մի որոշում արձակեք, որպեսզի մարդիկ իմանան, եթե նրանք չեն կարողանալու սպասարկել իրենց վարկերը եւ այո որոնեք սոցիալապես խոցելիներին որոնեք 800 հազարի պաշտոնական թվով մոտավորապես հասնող աղքատների թիվ ունենք դրանց մեջից անեք վարկառուներին 550 հազար սպառողական վարկ ունենք վարկ վերցրած մարդկանց ունենք պետք է որոնել փնտրել գտնել լուծումներ օրենքի ուժով ստեղծել հնարավորություն որպեսզի այդ արձակուրդը ընդ որում քննարկենք տոկոսների սառեցում լինի չեզոքացում լինի թե ինչ լինի Պատասխանեն արձագանքեմ, շարունակեմ։ Արդյոք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես ուղիղ ասեմ, դեմ եմ նման որոշումներին շատ պարզ պատճառով։ Իսկ եթե մարդը քրոնիկ վատ բան անցած նիստին էլ ես դա ասացի, բանի ժամանակ, արտակարգ իրադրության քննարկման ժամանակ։ Մարդը անպարտաճանաչ պարտնյոր է 6 ամիս, 7 ամիս ու քրոնիկ բաներ չի վճարում, վարկերի իր պարտավորությունները չի կատարում, մի հատ էլ արձակուրդ ենք տալիս, ասում ենք լավ, մեր 2 ամիս է մի կատարի։ Սա առաջին իրավիճակը։ Իսկ կներեք այսօր բնականոն աշխատող մարդկանց, որոնք բիզնես են անում, ասենք օրինակ դիմակ կամ ալկոգել են վաճառում կամ չգիտեմ սպիրտ են վաճառում, ինչի՞ պետք է վարկային արձակուրդ տա։ Երրորդը՝ բարեհաջող առևտուր իրականացնող մարդկանց, ում շահույթները այս ընթացքում շատացել է, ինչի՞ պետք է վարկային արձակուրդ տա։ Ինչ վերաբերվում է այն մարդկանց, ովքեր խնդիրներ ունեն, դրա համար էլ մենք այսօր աջակցության 5 փաթեթ արդեն պատրաստել ենք, մի շաբաթ կունենանք էլի ու տենց կունենանք բազմաթիվ։ Որպեսզի մարդկանց աջակցենք, բան անենք։ Կներեք, եթե մեկը ձեզ իսկ ֆինանսական պարտավորություն ունենա ձեր նկատմամբ ու ասեք, եկեք այս ֆինանսական պարտավորությունը չկատարեմ։ Մինչդեռ դուք էլ ուրիշի նկատմամբ ունեք ֆինանսական պարտավորություն։ Այդ ուրիշն էլ ունի 4-րդի նկատմամբ ֆինանսական պարտավորություն։ Այդ ո՞նց է տենց է, այդ շատ հեշտ է, եկեք ազատենք, հարկերից ազատենք, վարկերից ազատենք, սնունդ բաժանենք, կոմունալ վարձերը չվերցնենք։ Այդ լուրջ եք ասում, հո տենց ասելով չի, կներեք, բայց այդ խոսքի արժեքին էլ պետք է, չէ՞, հետևել։ Եկեք բոլորին $10,000 առաջարկում եմ օրենսդրական նախաձեռնություն արեք բոլոր Հայաստանի բոլոր քաղաքացիներին $10,000 բաժանել այդ թվում ոմանց ունեցվածքը բռնագրավելու միջոցով։ Ընդունեք, ընդունեք։
Եկեք ընդունեք այդ առաջարկեք տենց նախաձեռնություն, եկեք առաջարկում եմ մարդը 10,000 դոլար բաժանենք բոլոր քաղաքացիներին անխտիր։ Առաջին հերթին քաղաքական գործիչների ունեցվածքը բռնագրավելու արդյունքում։ Ընդունեք, ես կպաշտպանեմ, դուք նախաձեռնեք, խորհրդանում հավաքեք, խմբա կոնսենսուս ձևավորեք, 10,000 չէ, 50,000 ամեն մարդու, կաշդմու։ Նստում հարկերը թողեք, վարկերը թողեք, ես օգնեք, ես հա ձեռեք առնում, այնպես բանա տպավորությունա, որ դուք տենց բաժանողներ, մենք էլ թույլ չենք տալիս, գնացեք ձեր շրջապատի, ձեր միջավայրի հարստությունը բաժանեք մարդկանց բաբշե, հերիքա, հա։ Արձագանք, գնացեք բանկերում ձեր դրած ավանդների, ի՞նչ։ Ձեր և օրենքի, կանոնակարգ օրենքի թույլտվությամբ արձագանք եմ, պարոն Փաշինյան, դուք անհարգալից վերաբերմունք տեսել եք իմ կողմից ձեր նկատմամբ, բայց ձեր եք առնումը որնա, յուրաքանչյուր պատգամավոր իրավունք ունի միտք արտահայտի, այո օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գա, այո մտահոգություն արտահայտի, բայց ասում եմ ընտրենք այն մարդկանց, ովքեր, ասում եմ միասին աշխատենք, ընտրենք այն մարդկանց, 550,000 սպառողական վարկ վերցրած մարդկա, այդ մարդիկ, բանից չեն է վերցնում, լենորվանից չեն գնում սպառողական վարկեր վերցնում, ասում եմ ընտրենք, խնդիր կա, ես ձեզ ասում եմ, խնդիր կա այդպիսի, դուք չեք ուզում իմ մեկնած ձեռքը, աջակցության ձեռքը սեղմեք, ինձ ուրիշ բաներ եք պատմում, բռնագրավենք, բան, դուք էիք ասում, միջև հեղափոխություն պետք է սաղին, բռնագրավենք, կոպեկ առ կոպեկ բերենք, հա, ու շատ նաև այլ բաներ, բայց կանենք, բայց դա այլ թեմա է, ես ասում եմ, կա այդպիսի խնդիր, հետո ձեր ասած անպատար սխանատու անպարտաճանանչ վարկառուն, երեք ամիս հետո գնալու եմ ուցի, ոչինչ, թո երեք ամիս էլ լավ անպատասխանատու լինի, բա ֆորս մաժորա, բա ճգնաժամ ա, ես ասում եմ, եկեք որոնենք տարբերակներ, և խնդրում եմ մի որակեք իմ ձևակերպումները, շնորհակալ եմ ուշադրության համար։ Դուք անցած անգամ, անցած նիստին հիշում ենք, այստեղ խանութներում ծեծկրտուքի տեսարաններ էիք նկարագրում, միջև այդ խանութ ուղարկեցինք, տեսնենք ինչ ա կատարվում, ֆոտոներն եկան, դուք արդեն ստեղ չէիք։ Մամուլն ա նկարագրել, որ մամուլը ինչ ասես նկարագրում ա, բազգային ժողովի պատգամավորը վեր կեն արտակարգ դրության հարցի քննարկման ժամանակ, ասի արև, արև թե արևիկ, բանում, դուք էիք ասում խանութներում ծեծկրտուքներ են, հա մյուսներն էլ էին ուրիշ բաներ ասում, դե ասում եք անհարգալից, անհարգալից վերաբերմունք չի, այո մենք ասել ենք, երկրորդ ասում եք սպառողական վարկեր, ես ազգային ժողովի պատգամավոր եմ 2012 թվականից, մեր տանը ինչ գնել ենք, վերցել ենք սպառողական վարկերով, մի հատ կարակ բացատրեք, ինձ ինչի պետք է հարկային արձակուրդային ֆորս մաժորի բերումով, այստեղ լիքը մարդ հաստատ սպառողական վարկով բան ունի գնաց, իրանց աշխատավարձը նորմալ, կարակ բացատրեք իրանց ինչի արձակուրդ տա, ինչ վերաբերվում է կոպեկ կոպեկ հետ բերելուն, այո կոպեկ կոպեկ հետ ենք բերելու, եւ սահմանադրական հանրաքվեն էլ դրա համար ենք դրել, որ մաֆիոզները իրանց մաֆիաները իրանց մաֆիոզ կառույցներով եւ մաֆիոզ իրավաբաններով չպաշտպանեն, չպաշտպանեն, ու կոպեկ կոպեկ հետ ենք բերելու, այդ թվում այն տեղերից, որտեղից դուք մտածում եք, թե չենք հասնի եւ չենք բերի, այո բերելու ենք, եւ այդ ժամանակ որ բերենք այդ վարկառուներին անպայման դրանից միջոցներ կտրամադրենք, շնորհակալություն։ Սրփուհի Գրիգորյան,